հասկացա։ Աշխատավարձ են ազիվ տալիս ձմռանը։ Ամռանը պետք է աշխատավարձ են, թե չէ։ Աշխատավարձ են տալի, այո։ Հա, աշխատավարձ են տալիս։ Հիմա ես ձմռանը եղած խաթ աշխատավարձ եմ տալիս։ Ամռանը պետք է գին լինի, որ ես խոտ առնեմ, որ ձմռանը պահեմ։ Չի երիկում, եթե մարդը, այսինքն եթե ծավալը շիկան շատանում, դե ի՞նչ անենք։ Գինը չի կարա մորթը ծավալը շեմ, մորթը եթե 7 լիտր ակովից գալի, ամռանը չաճելա, որտեղից է շատացել։ Ի՞նչն է փչած։ Միապատն օրնա կանաչնա պաուչը տանեմ։ Արի, միշտ եմ 16000 գլուխից մնացելով մեռնում եք։ Որտեղ։ Հիմնները գեղաշին։ Գյուղացիներից էլ ո՞նց էլ հիմա քչածա։ Ինչի՞ չի քչած։ Ես թամ բարո նախարար, տարբերությունը էս է, ձմռվա վերցած կաթը այսօր վաճառում են նույն գնով, իրանցը ձեռա տալում 200-ով գնե, պանիրն էլ իշ գինա նույնը մնացել։ Բաժորտի՞ չproblem կա, ասենք այդ ամեն մեկը քամ չի գնեմ, մեզ քամով ինչ որ մի հատ կաթի մթերման կետ սարքե գյուղում։ Ախ, բայց կաթը գումարն է, չի մթերման, ոչ թե արդեն։ Ամեն մեկը 30 միլիոն բարձր արտաքին չի աշխատում։ Միգոպեն երթով լսեմ էլի։ Արո նախարար, որ մեկ-մեկ խոսացեք, որ կանամ լսեմ, պատասխանեմ ախը։ Ինչի՞ դժգոհություն ինչն է։ Ասեք, որտե՞ղ է Գառնանից ամբողջ էլեկտրոէներգիան, էներգակիրները, լրիվ թանկացան, գազը, բենզին, սալյարկա, լրիվ տնտեսությունները ուրեմն անկում են ապրում։ Լրիվ բանի վարկերի տակ է։ Ես ուրադրությամբ չգիտեմ, մենք աշխատավարձ տանք, խոտ առնենք, թե չգիտեմ, վարկը փակենք, ի՞նչ անենք։ Եթե անցած տարվա համեմատում ենք, անցած տարվանից այս հիմա ավելի էժան անդունում ենք։ Աճառնիշն է։ Եթե ինքը չի կարողանում, եթե ինքը չի կարողանում, եթե չի կարողանում ռեալիզացնել, թող չընդունի, մենք էլ կվերացնենք ամեն ինչը, կծախենք ամեն ինչ, թող գնանցում։ Դա դրամ եմ ունենա։ Չէ, ինքը չընդունի, դուք սիմպաստ վերացնեք ամեն։ Դուք որպես իշխանություն մեզ այլ անտրակ տվեք, մենք ուրիշ մարդկանց ենք, ուրիշ մարդկանց մթերենք, կարթա թող իրաց գործարանը։ Մենք որևէ մեկին չենք ուղղորդում, չէ՞ որ գնա ստան մթերի։ Այլ ընտրանքը դուք ունեք։ Սկսած սեփական կաթի արտադրությունից վերջացած ընտրելով այսինքն այլ ընտրանք ամեն դերություն անում։ Դուք նախարարի պաշտոն եք զբաղեցնում ձեր գործը։ Մի մարդը չի կարա կաթ արտադրի, խոտը հնձի, մշակի ու ամեն ինչն անի, չէ՞։ Մեկ կաթն եք արտադրում, թող ընդունողը նորմալ գնով վերցնի։ Դուք ձեր պաշտոնը զբաղեցեք։ Բոլորին ես գործոս բաղեք, որ ասեք նորմալ գին է։ Միջին գին սահմանվի, միջին գին սահմանվի, ամարտումը։ Դենով տեղավորվում է։ Եթե ըստ պայմանագրի է գրաված պայմանագիրը, չենք էլ ասել, մեր կաթը սարքի 300 դրամ։ Իսկ ինչ վերաբերում ասում եք կաթի մթերման պունկտը դուք ստեղծեք, մենք բոլոր գործերը միաժամանակ չենք կարող։ Մեկին վարձը թողան է, դուք օկովը չեք դքան, նորմալ վարձը։ Ինչի այդ ասում եք։ Ես վարձը ինչով անեն, ինչի աշխատը։ Ես տնտեսությունն եմ, 10 հատ ընտանիք եմ բան, ես ինչի աշխատը։ Եթե 7 լիտր կող կաթը 7 լիտր է տալի, ո՞նց էս բան։ Ավելի լավ որ 7 է, բա որ 30-ն է կաթը կը 50 դրամ։ 30-ն լինի, դու կարա շատ ուրանաս, կարանաս։ Նա մի րոպե, պարոն նախարար, արդյոք էս տնտեսվարողներին կանեմ էս մարդը։ Արդյոք էս տնտեսվարողներին չեք կարող որ հարկերից մի թեթև մի փոքր քչացնեք կամ չգիտեմ ինչ որ սանչոր ձեռնարկով վագե։ Հարկերից որ քչացնենք շատ ինքը լուրջ խնդիր կա առաջ։ Ես ուղղակի ուզեմ հասկանամ դե առաջարկը ինչ է, առաջարկը իրանց հետ քաշենք մեր հետ։ Դրանք գինը, կարան միած ոպակով կանելով ստանան, այս գյուղացին այսքան տանջվելով արի են չունի, որ ինքը բիդոնով կաթը չի առնում նստում կարոտկի մեջ ծախում է, բայց տացնում մինեք զտում է արայը ինքը մաքրում է երկար տեխնոլոգիա կառուցում է, տեսնում եք դուք ճիշտ իրանց եք պաշտում, ես իրար չեմ պաշտում, ամեն ինչով կանգնած իրան իրեն կծվում առանց կերպի, չէ ճիշտ է, ամեն ինչ կենք տալիս ու աշխատող ենք բամ ցավը տալ, դա մոր եք ձեր պրոբլեմը, բայց ոնց է 450 իրանցը նորմալ գինա, մեր այդ 170-ը վատ գինա։